Ողջույն. 2023 թվականին գրանցվել է Հայաստանի պատմության մեջ ամենաշատ հանցագործությունների թիվը։ Ուղղակի աննախադեպ է 40,666 հանցագործության դեպք։ Որպեսզի պատկերացնեք չափը, ասեմ, որ 2018 թվականին գրանցվել է 24,678 հանցագործություն, այսինքն այս իշխանության օրոք հանցագործությունները աճել են գրեթե կրկնակի։ Բայց այս տարի նոր ռեկորդներ են սահմանում։ Տարվա առաջին 4 ամիսներին ծանր հանցագործության 1852 դեպք է գրանցվել, նախորդ տարվա 1714-ի համեմատ։ Առանձնապես ծանր հանցագործությունները ևս աճել են, նախորդ տարվա 765-ի փոխարեն դառնալով 787։ Ինչու են այսքան շատ։ Ինչու են մեր երկրում հանցագործությունները շատացել։ Ու ինչ կապ ունեն այս ամենի հետ էկրանի նկարի ֆորմով մարդիկ։ Այս մարդիկ 3-ն էլ ներքին գործերի նախարարության պաշտոնյաներ են, ղեկավարում են հսկայական բաժիններ։ Ավելացնեմ, որ անզեն աչքով իսկ նկատելի է, որ վերջին օրերին իրավական գնահատականի արժանի առարկներ են կատարում, ապօրինություններ։ Գնահատականը ես չտամ, հույս ունեմ, որ ամեն ինչ իր հերթին կլինի։ Այս լուսանկարը վերցրել եմ Բաղրամյան փողոցում հավաքների վայրից, որտեղ կան հազարավոր ոստիկաններ։ Մեջտեղի մարդը Հայաստանի Հանրապետության ներքին գործերի նախարարի տեղակալն է, Հայաստանի Հանրապետության ոստիկանության պետ Արամ Հովանիսյանը։ Սաղ ոստիկաններին հավաքել տարել լծրել է Բաղրամյան փողոց, իսկ զուգահեռ երկրում հանցագործությունները կրկնապատկվում են։ Նրանք գնում են հասարակական կարգը պահելու, այսպես ասած, մի քանի տասնյակ հազար մասնակցում է միտինգի, հասարակական կարգը չի խախտվում։ Բայց քանի դեռ բողոքի ելացները ուզում են երկիրը ազատել այս իշխանությունից, ոստիկանները խոչընդոտում են, երկրում հանցավորությունը աճում է կրկնակի։ Ինչու են հանցագործությունները շատացել։ Կարող է հենց նրա համար, որ ոստիկանների ուշքու միտքը միտինգներն են։ Պարզվում է, բոլոր մարզային ոստիկանապետերը կամ լավ դրանց մի մեծ մասը ոստիկանական խմբերը Երևանում են, իշխանությանն են պաշտպանում, փշալար են փռում, իսկ հանցավորությունը երկրում երում է։ Խուլիգանությունը մեր երկրում աճել է դարձյալ, նախորդ տարվա սկզբի ամիսների 167-ից 206 է դարձել, շուրջ 40-ով։ Կարող է մտածում եմ, այս 40-ը այն 40 կարմիր բերետներն են, որ բոլորը միասին մի պատգամավորի վրա են լցվել։ Էն էլ չէ, պարզվում է, այդ հարցով քրգործ անգամ չկա։ Հայաստանի Հանրապետության ոստիկանապետը առավոտի ծիրիկում Բաքրաց Սրբազանի հետևից ման է գալիս, իսկ վիճկոմիտեն հաշվարկում է հանցագործությունների կտրուկ աճը։ Գինու փառատոն էին անում, ոստիկանները առանց հսկելու գնացել էին միտինգի, մոռանալով, որ տակառներով գինի է լցված ու գինին շառ է։ Հետո հայտարարվեց, որ այդ վայրում եղել է 2 անձի դանակահարության դեպք, որից մեկը մահացել է։ Ոստիկանապետը խաղաղ ցույց էր ցրում մի քանի մետր հեռավորության վրա։ Հունիսի 9-ի լույս 10-ի գիշերը, երբ ամբողջ ոստիկանները պատգամավորներին էին քաշքշում Բաղրամյան փողոցում եւ Դեմիրճյանում, մի խումբ, մի խաչմերուկ ներքև, Մաշտոցի պողոտայում գիշերը ժամ 1-ին, նույն պահին, մի խումբ անձինք իրար դանակահարում էին։ Ստացվում է, թող իրար ինչ ուզում են անեն, մենակ քաղաքական թեմա չլինի։ Ուշադրություն դարձրեք, թե երբ են մեր երկրում հանցագործությունները կտրուկ աճել։ 2021 թվականից սկսած, երբ ամեն տարի եղել են բողոքի ցույցեր եւ ոստիկանությունը ամբողջ ուժերը կենտրոնացրել է ակցիաների վրա, իրավապահ ոլորտում տիրել է բարդակ։ 2007 թվականին Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահի պաշտոնավարման վերջին տարում։ Մեր երկրում գիտեք քանի հանցագործություն է գրանցվել այդ ժամանակ։ 8,428։ Հիմա 40,000։ Ինչու էր այդ ժամանակ այդքան քիչ։ Որովհետև ամեն մեկը իր գործն էր անում։ Ո՞վ է էկրանի աջ կողմի ոստիկանը, որը մեկ ոստիկանի համազգեստ է հագնում, մեկ քաղաքացիական հագուստ, ինչպես Երևան Սևան Մայրուղի ելնելու ժամանակ, բայց երկու դեպքում էլ նույն բանն է անում, սադրում է հանրահավաքի մասնակիցներին։ Ռուբեն Դավթյանն է, Կոտայքի մարզային վարչության պետ։ Կոտայքի մարզից իրեն քաշել բերել են ազգային ժողովի դիմաց ու փաստաբան նա հազանգում է, որ ոստիկանության Կոտայքի մարզային վարչության ոստիկանները հրաժարվում են տնային կալանքի տակ գտնվող իր վստահորդին ուղեկցել բժշկական կենտրոն, պատճառաբանելով, որ միտինգներով պայմանավորված ծանրաբեռնված են։ Կարևոր չէ, որ մարդը մահանա չստանալով բուժօգնություն,
կարևոր է, որ երկու մահակավոր ոստիկան ավել կանգնած լինի ժողովրդի դեմ։ Այս ոստիկանապետը միտինգի տեղը գոռում է, սադրում է, իսկ իր մարզում իրավական բարդակ է։ Բացեք հաշվետվությունը հենց Կոտայքի մարզում նախորդ հունվար-ապրիլին։ Եղել է 805 հանցագործություն։ Այս տարի 979, որովհետև ոստիկանապետը փոխանակ իր գործը անի, պահպանի հասարակական կարգ, զբաղված է միտինգ ցրելով, որը իր գործը չէ, ու առհասարակ որևէ մեկի գործը չէ միտինգ ցրելը, եթե այն խաղաղ է։ Տավուշում գրանցվել էր 469 հանցագործություն, այս տարի 532, որովհետև Տավուշի ոստիկանապետը զբաղված էր падգամավորների առաջ ճամփա փակելով։ Այ օրինակ հետաքրքիր էլի, որ տենց ցույցում են ստանում, չեն հարցնում, բայց այ շեֆ, ես դրա հետ ի՞նչ գործ ունեմ, լիքը գործ կամ արձում, չգիտեմ որը անեմ, որը թողեմ, այդ իմ ի՞նչ անելու գործն է։ Ես մի համիտ բաներ եմ ասում երևի։ Այսօր կարդացի, որ քրեակատարողական հիմնարկների աշխատակիցները կաշառքով դատապարտյալներին և կալանավորներին արգելված իրեր են փոխանցել։ Ոչ թե մեկ հոգի, ոչ թե մեկ քրեակատարողականից, այլ մի քանի հսկայական գումարների մասին է խոսքը։ Ինչու այդպես։ Կարող է նրա համար, որ քրեակատարողականների ղեկավարը, արդարադատության նախարար Գրիգոր Մինասյանը, իր գործով զբաղվելու փոխարեն քաղաքական գրառումներ է անում, ֆոտոշոփով կոլաժներ է անում, տեքստեր է գրում, լայքեր ստանում, ուրախանում։ Արդարադատության նախարարը ընդդիմադիր շարժումներն է ծաղրում, իր հիմնարկները թաղված են կաշարքի մեջ։ Հիմա ստեղ էլ սա ինքը իր ճաշակով, իր սրտի ուզածն է անում, թե ցույցում է ստացել, օրինակ ոնց որ Վահագն Ալեքսանյանները։ Եթե իր սրտից բխածն է, ուրեմն նա իր այդպիսի էությամբ չէր կարող լինել այդ պաշտոնին։ Ճիշտ է, իր պաշտոնը քաղաքական է, սակայն նա պաշտոնավարում է որպես նախարար մի ոլորտի, որտեղ ու հատկապես այդտեղ պետք է դրսևորվի չեզոք ու զսպված բարգակից։ Իսկ եթե իրեն չի կարողանում զսպել, իր ղեկավարը պետք է առաջարկեր ոլորտը փոխել։ Գնալ զբաղվել դեղին ինչ-որ կայքով, հոդվածներ ու ակնարկներ գրել, կոլաժներ սարքել, որքան սիրտը ուզի։ Իսկ արդարադատության ոլորտը վստահվեր իրոք դրա մասնագետին, ոչ թե շարքային մտավարժանքների սիրահարի։ Կա տարբերակ, որ ուզում են շեֆին հաճոյանալ, թե տես, ես էլ եմ ուսապարկ։ Կա նաև տարբերակ, որ ցուցում է ստանում ու չուզենալով, բայց անում է։ Ինչ ասեմ, մեկը մեկից չակերտավոր լավն է։ Էկրանի ձախմարդը Կամոն Ցուցուլյանն է, նա էլ ներքին գործերի նախարարի տեղակալն է այն գծով, արտակարգ իրավիճակների նախարարը, մեր պետության քաղաքացիական պաշտպանության և արտակարգ իրավիճակներում բնակչության պաշտպանության պատասխանատուն է, քանի օր է Բաղրամյան փողոցից տուն չի գնում, ոստիկանների շարքերն է կարգավորում, չեմ հասկանում ինքը ինչ գործ ունի այդտեղ։ Մտածում եմ երևի կադրերով տեսել է, որ բերետները վայրենավարի քաղաքացիներին քացի են տալիս, եկել քաղաքացիական պաշտպանությանը տեր կանգնելու համար։ Մյուս կողմից էլ հիշեցնեմ պարոն Ցուցուլյանին, որ Լոռու մարզը այս պահին շարունակում է մնալ աղետի մեջ, դեռ չեն կարողանում մաքրել, կարգի բերել ջրհեղեղից հետո։ ջրհեղեղից հետո լիքը գյուղերի հետ կապը կտրվել էր, իրեն ծարևին կամուրջ էին կապել, մենակ Քարակոպ գյուղի բնակիչների համար, որ անցնեն։ Երեք գիշեր էլի դեպետ գետը վարարել է, քշել տարել է նաև այդ կամուրջը։ Փրկարարների պետ Ցուցուլյանը եկել է հպարտ դեմքով ԿՊ իշխանություն փրկելու։ Եթե փրկելու է այնպես, ինչպես Լոռու մարզը, ուրեմն իշխանությունը էլ ավելի աղետի մեջ է։ Այս կադրերին Նիկոլը Հորտենից չի բերել, եղել են համակարգում, ուղղակի նրանք բավականին ճկուն էին իրավիճակին ու չխորշեցին դիրքավորվել ու կատարել արդեն Նիկոլի, բայց արդեն ցանկացած հրաման։ Կամո Ցուցուլյանն էլ, Արամ Հովանիսյանն էլ գնդապետներ էին այն ժամանակ, երբ երկիրը շատ ավելի ամուր էր ու ամբողջական։ Երկիրը հանձնվեց, ստացան գեներալի կոչում ու հիմա ծառայում են հանձնողին։ Թե բա մեր ծառայությունն ենք իրականացնում, լուրջ։ Նույն Արամ Հովանիսյանը, ինչպես ցույց են տալիս 2018-ի տեսանյութերը, հեղափոխության օրերին բավականին հանդարտ ոստիկան էր, օրինապա, շատ ուշադիր, որ հանկարծ իր ենթականներից մեկը մի ապօրինի բան չանի, վրան խոսակցություն չգա։ Հիմա ես ի՞նչ ա դարձել։ Ստեղ բա հարց չի առաջանում, այ մարդ,
բախի, քո ինչին ա պետք, այդ քպականներն են, որ քաղաքական ապագան մշուշոտ ա մեղմ ասած, դու էլ հո սրանց պես չես եկել հյուրախաղերի, մի բան էլ մենք անենք, թռնենք, որ ինչ ես ծառայողական կյանքը դրել քպի իշխանություն պահելու գործին, այսօր չէ վաղն են թողնելու էլ ավելի մեծ աղիտի մեջ երկիր ու թռնեն, ում եք ինչ բացատրելու, անկեղծ չեմ հասկանում, կարճ ասած, Հայաստանում պետական կառավարման համակարգը հոգևարքի մեջ է։ Չէ, իրոք էլի, սա նորմալ վարկագից չէ, սա անկանոն շարժումների ընթացք է, այն որ ծանր հիվանդը հոգին փչելուց րոպեներ առաջ անհույս պարկած ինչ-որ շնչում է, պահի տակ ժպտում է, քրտնում է, հարազատները ասում են, ըհը, ուրեմն լավ է, այդ վիճակում է այս իշխանական համակարգը, կախված է մազից, բախտի բերումից, ինչու՞ չէ, ոստիկանությունից, իրենց ջիգյարով կռիվ տալու ցանկությունից, իսկ մյուս կողմից, ճգնաժամը ամեն ոլորտում է, քաղաքականից մինչև իրավական, պաշտպանական, սահմանային ու ամենուղություններով, իսկ այս ճգնաժամերի հավաքածուն, ով Նիկոլ Փաշինյանը չի կարող գլուխ բերել, միմիայն խորացնելու է։